Հասան Կանկյուն, ստեղ Ջեմինի սրճարանը, պատերի վրա նկարներով, ու դեռ դուրսը մարդ կա նստած, տեսնում եք։ Են Անկյունում ուտելու տեղ են դրե։ Աշկի սնորա, ես տեղ բան չեմ հիշում դից։ Ես էլ ես աղջիկը խփեց ինչ-որ, ինչի՞, դուքան տեղ եմ զբաղացնում։ Ես հորաքրոջս տունը, այս էլ պատշկամբնա։ Ստեղ էջ չլներ, չլներ, շաբաթը մի օր անպայման գալիս էինք մանկությանս տարիներին, գիտեք էինք գալի, իրանք կուբ ունեին, գալիս էինք լողանալու, ամբողջ ընտանիքով գալիս էինք ու հերթով լողանում էինք, տևում էր մի 3-4 ժամ, հետո իհարկե թե էինք խմում, այդ մեզ համար տոն էր այդ մի օրը, չնայած հիմա պատկերացնում եմ այդ մարդկանց ինչ նեղություն էինք տալի ըստ երևույթին, բայց այդ գիտեք փոքր ժամանակ, որ դու ուրախ ես, կարծում ես բոլորն էլ ուրախ են, իսկ կարող է այնտենց էլ կար։ Ես էլ Թումանյան փողոցն են անցնում, ես դեպի Մաշտոցա ուղությունը, են բարձրարկ շենքը ասկացակ ինձ թվումա հյուսիսային պողոտանը, ես էլ ուղությունը դեպի Թումանյանի տուն թանգարան, ես էտ ուտելու տեղնա, իսկ այս վիոլետ խանութը կինոնայրի մոտերից եկել այս կողմ, ստեղ նվերներ բան են ինչ-որ ծախում, իհարկե զեղչեր են, ես ռեմոնտ անելուց արդեն ես զեղչը գրում են հենց սկզբից, մեր գները հետ ծանոթ եք, չէ, ավտո կանգառի գները, մի հատ էլ ծանոթացնեմ, իմանաք կարողա պետ գա, մի ժամը 100 դրամ, մի օրը 500 դրամ, մի շաբաթը 1000 դրամ, մի տարին 12000-ը, նայեք, այս տենց եմ արել, ես է իմ մանկության պատշգամբը, ճիշտ ասեցի խոսքը, ես էլ Սպանդարյան փողոցը դեպի Մոսկովյան, ես էլ այդ վիոլետը, ես մասերը իմիջալուց նույն ձևի հարբեցի նման, շատ հանգիստ, համարը կարելի ասել մեռած փողոցներ էին, իսկ հիմա նայեք, ամբողջ մեքենաներ են, խանութներ, սրճարաններ,
Ես դալանը կհիշեք, մեր բակը կինոն ստեղ էին նկարում, հեսա մի ռոպե, հեսա ես դալաննա, ես էդ բիսետկանը, հիշում եք հավաքվում էին ստեղ, հետևն էլ ես արդեն նորությունը, Մոսկվա պլազանը երևում հետևից, գնացինք, Ընդեղ էլ իմիջալեց մոտիկ ընկերս էր ապրում, հիմա էլ տղանը ընտանիքով։ Մի խոսքով տարբեր առիթներով հարազատ վայրեր։ Վեցին 20 հապակաս, ես նորից եկա Վարվեցի Թումանյան խաչմերուկ, որտև ստեղ պետք է մարդ հանդիպեմ։ Ստեղ թերթի բուտկա է, կողքն եմ կանգնած, ու Վարվեցի փողոցը, եկեք իջնենք նորից, ահագին իջա Վարվեցիով, հասա այս փողոցը անուն չունի, Նրբանցկա ինչ-որ, ու տանում է ինքը դեպի Զորավոր եկեղեցի, եկեք ստեղ էլ Հրաժեշտ տանք հայր, լավ մնակ ստեսնձս։